Ղեկավարումը ճիշտ քնքի դնել է այդ առաջնահերթ հաղթանակը։ Զորահավաքի մասնակիցներին հրամանատարներն ու հրահանգիչ սպաները եւս մեկ անգամ հիշեցնում են ամենակարևորի մասին՝ մարտադաշտում, որ իրավիճակում ինչպես ու ինչ մարտավարության պետք է գործել ու ոչնչացնել հակառակորդին, ապահովելով համատեղ գործողությունների ներդաշնակումը։ Բոլորը գալիս են մեծ ողջունությամբ։ Իրոք չէի պատկերացնում, բայց ողջունությունը մեծ է, սովորելու ողջունությունն է մեծ ու ստեղից հետո արդեն մնացած գործողությունները։ Բոլորը բարձր դրամատուրգությամբ հաղթանակ դրամատուրգությամբ են գալիս։ Պատրաստ են ամեն ինչի, ամեն խնդիրը կատարելու, մեզանից հասնում է այդ ամեն ինչը իրաստան։ Աջ թևը ճանապարհի ուղությամբ շրջանցում է։ Առաջիներ առաջ։ Այդ ճոկը շատ դի։ Խուսավարում կրակային աջակցման ուժերի օգնությամբ բաց դաշտում ու ծածկաճեղքերում մարտավարական հնարքների կիրառում, նպաստավոր բնագծերի զբաղեցում, ուսուցանվող հարցերն ու մարտավարական սցենարները բազմաթիվ են։ Հիմնականում այստեղ պատրաստում ենք անձնակազմին ավելի ընտասնել, մարտական իրավիճակներում ներգրավել տարբեր իրադրություններում, տարբեր իրավիճակներում, որպեսզի նրանք ուսումնական դաշտում դժվարությունները հաղթահարելով մարտի դաշտում իրենց համար ավելի հեշտ լինի գործողությունները կատարել։ Այն յանի կայնացը քոչիրա։ Հաշվի առնելով պատերազմական իրավիճակը, դասընթացները կարճաժամկետ են, բայց հագեցած ցերեկային ու գիշերային գործնական պարապմունքներով։ Բոլորն էլ ժամկետային ծառայություն անցած ու փորձառու մարտիկներ են ու լավ են գիտակցում։ Ժամանակը սուղ է, պահը օրհասական։ Ուստի պետք է արագ սովորել վերհիշել զինվորական հմտությունները եւ պատրաստ լինել կատարելու ցանկացած մարտական խնդիր։ Տրամադրվածությունը մարտական է, անկեղծ։ Տղեկը բոլորը ձիք են։ Մենք ուղղակի կրկնում ենք մեր գիտելիքները հերթական անգամ, որպեսզի պատրաստական լինեն գնանք առաջնագից։ Բոլորն էլ պատրաստական կամավոր եկել են, ոչ մի խուճապ չկա, սաղս պատրաստական գնում ենք հաղթանակը մերն է։ Ցանկություն եմ հայտնել, որպեսզի գնամ եւ գտնվեմ իմ մարտական ընկերների կողքին, իմ համակուրսեցների կողքին, անուն մեր ազատության եւ խաղաղ ապագայի համար։ Մեկ երկու օրից նրանք էլ կհամալրեն զինակից ընկերների շարքերը, կլինեն առաջնագծում Արցախյան հակամարտության գոտում, ու ինչպես իրենք են բնորոշում, միասին ու միասնական ուժերով կկռվեն, կհաղթեն ու կվերադառնան կրկնակի բարձր տրամադրությամբ ու ոգևորությամբ։ Ոնց հա տրամադրություն։ Շատ լավ, շատ բարձր։ Ոնց տրամադրված սկսենք այդ հալը, պես միջով էլ պետք է դա։ Բայց աստված մեր հետ հաստատ հասնելու ենք մեր նպատակին։ Հաղթելու ենք։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։